Դուք շարունակելու եք ներդրումները, պարոն Կարապետյան։ Իհարկե։ Հիմա ինչ ոլորտում եք ներդրումներ անում։ Շուտով ձեզ կհրավիրենք երկու շատ կարևոր ոլորտում Հայաստանի երևի ամենախոշոր հիմնարկները կբացենք, դուք էլ կտեսնեք, սա մեր երկիրն է, բացարձակ կապ չունի։ Փաշինյանը ընդամենը տուրիստ է։ Ինքը կա, չկա, մեզ համար նշանակություն չունի։ Մենք ամեն օր ամեն ինչ անելու ենք։ Քիչ էլի Հայաստանում ապրել։ Դե հիմա կտեսնենք։ Կարևոր ապագայում ով շատ կապրի։ Պարոն Կարապետյան, ապրելու եք Նիկոլ Փաշինյանը Ծառուկյանի Արարատ ցեմենտ է, հա, կարծես ուզում խլի հերխու պետականացնում է ընդդիմադիրների այսպես ընկերությունները հիմա Նիկոլ Փաշինյանը ոչ մեկից ոչ մի բան չի կարողանալու խլի։ Ժամանակավոր ոգևորություն։ ՀԵՑ-ը խլել է։ Ասում վերցրեցին արդեն։ Դե վերցրեցին, գնացեք նայեք ՀԵՑ-ի վիճակը։ Վերցրել են, տեսեք ինչ է կատարվում ՀԵՑ-ում։ Խողովակներ են Ռոմանոս Պետրոսյանը, մանուկներ եւ էլեկտրալարեր մեզ թողել։ Ինչ արել։ Փտած էլեկտրալարեր։ Բա պատկերացնում եք մեզ ինչ էին թողել, բա իրեն գիտեին մի հատ Մերսեդես է կանգնած, նստելու են ու քշեն։ Դե տեսան ինչ էինք մենք ստացել, բայց մենք իրենց թողել էինք շատ նորմալ վիճակում։ Հիմա գնացեք նայեք։ Պարոն Կարապետյան, լավ, վերջում դիմեք ձեզ ընտրողներին, որոնք սպասում են ինչ-որ քայլերի ձեզնից։ Մեր ընտրողները ուժեղ են, իրենք իրենց քայլը կանեն, երբ դրա կարիքը լինի, դուք մի կասկածեք։ Պարոն Կարապետյան, իսկ առանձին հարցազրույց հնարավոր է ձեր հետ ունենալ։ Իհարկե, չէ, մենք չունենք ընտրյալ, խոսենք։ Ինձ հարցազրույց։ Անպայման։